Հուդայի ժողովուրդը մոլորված էր Աստծո ճանապարհից։ Նրանք զբաղվում էին կախարդանքներով, ինչպիսիք են խունկ ծխելը, կուռքերի երկրպագելը և նույնիսկ երեխաների զոհաբերությունը։ Երեմիա 44:21-ում գրված է. «Չէ՞ որ այն խունկը, որ ծխում էինք Հուդայի քաղաքներումը և Երուսաղեմի փողոցներումը, դուք և ձեր հայրերը, ձեր թագավորներն ու ձեր իշխանները և երկրի ժողովուրդը հիշել է Տերը և նրա միտքն են ընկել։ Մի՛ արեք այն, ինչ դատապարտում է Աստվածաշունչը, միայն արեք այն, ինչ արգելված է Աստվածաշնչով, և դուք կօրհնվեք»։ Բարեկամներս, հաղթողը նա է, ով վախենում է Աստծուց։ Աղոթենք. Հա՛յր, ես աղոթում եմ, որ Դու փրկես այս մարդու կյանքը Քո զորությամբ։ Բոլոր չար ոգիներին հրամայում եմ հեռանալ այս մարդու կյանքից Հիսուսի անունով։ Ամեն։